Dünyadan dəstək edəcəm. Xoş deyil. Xaranbanı üçün ne istəyəcək o? Aynen Tagara gayet Xaranbanı gən yetikən bacanım nereye, yılan cilbet nereye, veyat nereye. Böyle de mənk yüz olur diye zararlıyım. Olur silhay kristoniyayın. Yevuagi parmakan olur şangamak nereye gelin o. Aysur varçagan ays bacanımı koyukin onu arakelagan yegeletsu ve katolige yegeletsu. Evet, bir çeşitli demeyiz ayın hangamankı bu. Տարիներ շարունակ երկուս կաթոլիկե եկեղեցին արգելված էր Խորհրդային Հայաստանում, իսկ Արաքելական եկեղեցին ընդամենը համդուրժված էր կաթոլիկե համայնքի, որպես այդպիսին կաթոլիկե համայնքի հոգևոր խնամքը լիուլի կերպով իր հնարավորության սահմաններում Արաքելական եկեղեցին կատարել է, և կատարել է այդ հենց հոգեբանությամբ այդ մոտեցումով. Իբրև նույն ժողովրդի զավակների, իբրև իր զավակների. Այսօր էլ Արաքելական եկեղեցին նույն մոտեցումը ունի, իբրև հայ ժողովրդի եկեղեցի, իբրև հայ ժողովրդի մեծամասնության եկեղեցի, նույն մոտեցումը ունի իր բոլոր զավակների նկատմամբ. Իսկ առավել ևս մեր տարածաշրջանում, Գյումրիում, Շիրակում, ուր որ պատմական ներկայություն ունի կաթողիկե համայնքը, բնականաբար մենք չենք կարող այդ ամեն անտեսել, չենք անտեսում, և մենք միշտ ցանկացել ենք և երազել ենք, որ մեր հարաբերությունները լինեն իդեալական, այսինքն ամեն մեկ իր տեղում զբաղի այն քրիստոնեական դաստիարակությամբ, ինչ որ պետք է անի, և ոչ թե մտածի մարդորսության մասին. Որևէ մեկից, որևէ մեկից մարդ հարցնելու պատճառ չունենք. Դաշտը այնքան մեծ է, քարոշության դաշտը այնքան մեծ է, և անտարբերությունը, անփոփոխությունը, անաստվածությունը երբեմն, կամ այսպես ասած անգլագետ հավատացյալ լինելը այնքան շատ է, որ լեփլեցուն ասպարեզ կա գործելու, և բոլորիս էլ մեր ասպարեզը լիուլի բավարարում է. Այնպես որ մյուսի պարտեզը բտնելու որևից է խնդիր չունենք. Ամեն մեկիս պարտեզը արդեն այնքան մեծ է, այնքան վարուցանքի կարոտ է, որ որևից է այլ ոտնձգություն որևից մեկի տարածքի նկատմամբ անհրաժեշտություն չի. Եվ այս իմաստով էլ անշուշտ մենք որևէ առանգություն չենք ունեցել, և մեր օրհնությունը բերել ենք այս հաղորդաշարին, որպեսի այս հաղորդաշարը ևս նպաստի, ինչպես մեր հաղորդաշարերը, նպաստի քրիստոնեական դաստիարակությանը մեր ժողովրդին. Մի խոսք ավել հնչի, մի պատկամ ավել հնչի, և մեր ժողովուրդը վերադառնա իր պապինական հավատքին, իր պապինական արմատներին, իր պապինական եկեղեցուն, հայ եկեղեցուն, հայ ընդհանրական եկեղեցուն, ինչպես հաջող Ռաֆայել Սրբազանն է ասում, չէ՞։ Այնպես որ սիրով մենք այս ամենին ընդառաջել ենք, սիրով ձեզել այսօր մեր երիտասարդների հետ միասին, այսինքն բոլորը դեռ մեր երիտասարդներն են, այստեղ չեմ, ես նաևն չեմ կարողանում տարբերել ովե ոչները, որոնք բոլորն են մեր մեջ։ Եվ հետևաբար, եթե այսօր հանդիպումը խորհուրդների է վերաբերում, պատրաստենք խոսել խորհուրդների մասին։ Նա ինչպես է, երիտասարդները հարց պիտի տա, մենք պատասխանենք։ Երիտասարդները հարց է հանձնել, դուք պիտի պատասխանեք։ Հոգտան։ Երկու տերամիներս կարենք։ Հոգտան։ Ինք առաջին։ Կրոնական արումով ինչ է նշանակում։ Դու որ բերից ես։ Գյումրի։ Հա։ Որ կողմից ես։ Կատոլիկ է։ Սիզավետից է։ Հա, սիզավետից ես ծագումով։ Կրոնական արումով ինչ է նշանակում խորհուրդ և Քրիստոսի սրբ եկեղեցին, քանի խորհուրդ ունի։ Խորհուրդի սահմանումը ընդհանրապես գալիս է արևմուտքից,
Այն արևմուտքում է արարողությունների մի մասը սահմանվել իբրև խորհուրդ, և վերջնականորեն սահմանվել իբրև յոթ խորհուրդ, և որից հետո բոլոր եկեղեցիներն էլ անշուտ համաձայնվել են այդ իրականության հետ, այդ ճշմարտության հետ, որ եկեղեցին առաքելական եկեղեցիները, երբ որ ասում եմ առաքելական, նշանակում է առաքելահաստատ եկեղեցիները, պետք է ունենան յոթ խորհուրդ. Եվ երևի գիտեք դրանք, չէ, այնքան պետք է արդեն հոգևոր կրթություն ունեցած լինեք, որ պետք է յոթ խորհուրդները իմանաք. Ինչու համար ենք ասում խորհուրդ, այդ հայերեն խորհուրդ բառը, ըստիս ավելի լավ ներկայացնում է այդ արարողության իմաստը, որովհետև խորհուրդ ինչ է նշանակում, գաղտնիք, չէ, թաքնված մի բան, չէ, այդպես չէ. Ինչու ենք անվանում այս արարողությունները խորհուրդ, որովհետև տեսանելիի հետևում գոյություն ունի անտեսանելի. Տեսանելին ո՞րն է մկրտության պարագային, որ քահանան ջրով լվաց, լողացրեց երեխային, չէ, սա է տեսանելի, բայց անտեսանելին ո՞րն է, այն է, որ դրանով ինքը մաքրվեց մեղքերից, ադամական մեղքից, նորացինը ժառանգական մեղքից, իսկ չափահասների պարագային արդեն նաև իր այն գործած մեղքերից, որ մինչ այդ գործել էր. Ուրեմն տեսանելիի հետևում անտեսանելին է. Դրոշնի պարագային ինչ ենք տեսնում, քահանան օձում է մյուրոնով կամ յուղով, օձում է ճակատը, զգայարանները, ձեռքերը, ոտքերը, չէ, այս ենք տեսնում. Իսկ անտեսանելին ո՞րն է, անտեսանելին այն է, որ դրանով մարդը ենթական ստանում է Սուրբ Հոգու շնորները, ստանում է Աստծո կնիքը, որով նաև Սուրբ Հոգու շնորները իջնում են լիուլի, այն չափով, ինչ չափով, որ Ավետարանն ասում է, Աստված կամենում է, այդ Սուրբ Հոգու շնորները հեռվում են այդ մարդու վրա, չէ, ուրեմն տեսանելուի հետևը անտեսանելին է, կամ աբաշխարությունը, որ խորհուրդ է. Ինչ ենք տեսնում, գնացինք, ծնգի եկան քահանայի առջև, քահանան ինչ-որ բաներ ասեց, մենք ինչ-որ բաներ ասացինք, և քահանան ինչ-որ մի վճիր արձակեց. Սա տեսանելի մասն է. Իսկ անտեսանելին ո՞րն է, այն է, որ հրանով ու մեղքերի թողություն ստացար, որովհետև Քրիստոսի խոսքով այն, որ կապված լինի երկրի վրա, պետք է կապված լինի երկնքում, արձակված լինի երկրի վրա, արձակված պետք լինի երկնքում. Ուրեմն այդ իշխանության մարդը մեղքերի ձերբազատվեց, ինչու որ տեսանելի չէ, չէ, վիրահատության երբ որ գնում ես, տեսանելի տեսնում ես վիրահատությունը, տեսանելի է, բայց այս վիրահատությունը, հոգևոր վիրահատությունը անտեսանելի է, տեսանելի հետևում անտեսանելին կա. Սուրբ հաղորդությունը, ինչ ենք մենք տեսնում Սուրբ հաղորդության մոդենալիս, տեսնում ենք հաց և գինի, չէ, այդպես չի, ուրիշ բան տեսնող կա, չէ, բայց հաց և գինի չէ, այլ Քրիստոսի մարմինը և արյունը, տեսնում ենք հաց և գինի, բայց անտեսանելի խորհուրդը մարմինը և արյունն է. Ձեռնադրությունը, ինչ է, եպիսկոպոսը քահանայի վրա ձեռք դրեց, հա, շատերի վրա է ձեռք դնում, չէ, նորեն Միքայելը մոտեցավ, ձեռք դրեցին, Մհերը մոտեցավ, ձեռք դրեցին, բայց դա ձեռնադրություն չէ, ուրեմն ամեն տեսանելի ձեռնադրություն, դեռ ձեռնադրություն չէ, այն ես, որ իշխանության պես կատարում և քահանայական աստիճանի տվչության պես կատարում, որ ասրան պետք է տաս այս իշխանությունը, սա անտեսանելի է. Ուրիշները ինչպես են իշխանություն փոխանցում, նախագահը երբ որ վարչապետի նշանակում, հրաման է ստորագրում, ստորագրում է, այսինչ մարդը այլևս վարչապետ է, չէ, դատարում է վարչապետ լինելուց, ստորագրում է, որ դատարեցնում են, իսկ խորհրդի մեջ այդպես չէ, հոգևորականը եպիսկոպոսը ձեռքը դնում է, աղոթք ասում է, և այդ անտեսանելի իշխանությամբ մարդը դառնում է քահանա, ստանում է Սուրբ Հոգու շնորները, ստանում է քահանայական իշխանություն և իրավունք ունենում անելու այն, ինչ որ մինչ այդ իրավունք չուներ,
Այդպես է թե այդպես չի։ Հիմա Սուրբ Պսակի խորհուրդը ինչ եք տեսնում։ Երիտասարդ և երիտասարդուհի գալիս են խորանի առջև, ասում են, որ ուզում ենք ամուսնանալ։ Եվ տեսանելին այն է, որ գնում են և շարունակում են լինել իբրև երկու անձ։ Իսկ անտեսանելին այն է, որ այլևս երկուսը չեն, այլ մեկ մարմին։ Չէ՞, դրա համար սարնել է եկեղեցին, համարում է խորհուրդ։ Եվ վերջի խորհուրդը օծում են հիվանդած, որ այսօր թերևս մեր եկեղեցում լայն կիրառություն չունի, այդ չի նշանակում, որ չկա, դարձյալ ինչ է, տեսանելի հետև, անտեսանելի, քահանան գնաց, օծեց հիվանդին, և հիվանդը առողջացավ։ Կամ եթե մահամերձ է, ուրեմն մեղքերի ձեռք ազատվեց, և Աստծո հետ հաշտ ու խաղաղ ընջեց գնալու համար հավիտենական կյանք։ Եվ բժշկությունն անգամ այսօր գիտությունը չի կարողանում որևէ կերպ բացատրել, թե ինչպես է լինում, երբ որ այդ դեպքերը պատահում են, երբ որ ընդամենը քահանան գնաց, յուղը ոծեց և բժիշկները փորձեցին ամեն տեսակ դեղամիջոցով մարդը չլավացա, հանգած քահանայի ուզումից հետո լավացա։ Տեսանելի երևում, անտեսանելի։ Ուրեմն խորհուրդները հենց այն են, որտեղ գաղտնիք կա, դրա համար կոչվում է խորհուրդ։ Օրինակ լատիներեն բառը, այդ խորհուրդ բառը չի, սակրամենտ ասում են։ Ինչ-որ գաղտնի բան կա, բայց ավելի սրբության խնդիր կա, սրբության գաղտնիքի խնդիր կա։ Միշտ էլ ըստիս հայերենը շատ ավելի գեղեցիկ խորհուրդ բառը գտել է, և շատ լավ արտահայտում է այն, ինչ որ ուզում ենք արտահայտել։ Նաև ռուսերենն էլ է, չէ՞, այդպես էլ հայերենի նման է, «Տայինստվը»։ Չէ՞։ Ուրեմն հասկացան ինչ է խորհուրդը։ Այդ էր հարցը։ Ես հարցը պատասխանեցի, թե թերի բան մնաց։ Չէ՞, պատասխանեցի։ Ուրիշ։ Սրբազաներ, ով է հաստատել եկեղեցու 7 խորհուրդները և ինչի համար են հաստատվել դրանք։ Այդ շնորներին արժանանալու համար ինչ է պահանջվում հավատացյալից, և արդյոք 7 խորհուրդների մեջ կա այնպիսի խորհուրդ, որը առավել կարևորություն ունի, քան մյուսները։ Օրինակ, մեկնություն է առավել կարևոր, թե հաղորդությունը։ Ուրեմն երկու խորհուրդներ կա, որոնք ասում ենք, որ անմիջականորեն հաստատվել են Տիրոջ կողմից. Մկրտությունը և Սուրբ Հաղորդությունը։ Մկրտությունը, որովհետև ինքը հռչակել է այդ, և իր մկրտությամբ, և նաև իր առաքյալների կողմից կատարված մկրտությամբ, բայց նաև իր վերջին պատկանի մեջ, որ համբարձման լեռան վրա ասաց գնացեք, աշագերտ դարձրեք բոլոր հեթանոսներին և նրանց մկրտեցեք հանուն հոր և որդու և հոգուի սրբով, և նրանց սովորեցրեք պահել բոլոր այն պատվիրանները, որ ես ձեզ տվեցի։ Ուրեմն մկրտություն այդ իմաստով բացառիկ խորհուրդ է, որտեղ հենց Տիրոջ կողմից է հաստատված։ Եվ ինչու է բացառիկ նաև, որովհետև ես միշտ, երբ որ խոսում եմ այս մասին, երբ մեր ոնց քաջալերում եմ ասելու, որ մկրտությունը պետք է, ինչ որ երբեմն ուշացնում են մերոնք, որոշ զանազան դատարկ երկրորդական բաների հետ կապելով, քեֆի սեղանի հետ կապելով, քավորի նորիցքից վերադառնալու հետ կապելով և այլն, ասում եմ, որ սա մարդկային քմահաջուկ չէ։ Միքայել Սրբազանի կամ Տեր Գրիգորի կամ դեր նշանի քմահաջույքը չի, եկեք մկրտվեք, աստվածատիր հրաման է։ Եվ ասում է, Քրիստոսը ասում, ով որ վերստին չծնվի ջրից և հոգուց, չի կարող մտնել երկնքի արքայությունը։ Ուրեմն մենք չենք կարող երկրորդական համարել մի բան, ինչ որ աստված առաջնային է համարում։ Մենք ով ենք, որ երկրորդական համարենք այն, ինչ որ աստված հաստատել է, և նստենք քննարկենք դեռ դրանից հետո որոշելու համար, թե արդյոք մկրտությունը անհրաժեշտ է, այսօր երբեմն լինում են,
այդպիսի մարդիկ խոսում են, ասում, արդյոք մագերդությունը անհրաժեշտ է, ես հավատում եմ։ Եթե հավատում ես, պիտի հավատաս տիրոջ խոսքին։ Իսկ տիրոջ խոսքը անայլայլ է եւ աներկմիտ է եւ աներկբա է, ասում է, ու քի՞ չես կարող մտնել առանց մագերդության։ Եվ Քրիստոս իր համբարձումից առաջ էլ պետք չուներ ասել ու գնացեք մագերդեցեք։ Կարող ասել, գնացեք սովորեցրեք։ Եթե ինչու ասում եմ, մգրդեցեք նրանց, հոր և որդու և Սուրբ Հոգու անունով։ Եվ չի ասում պարզապես մգրդած, մգրդել, որովհետև հայերենում ժամանակին, մինչև քրիստոնեություն, մգրդությունը պարզ լվացում է նշանակում։ Էլա առավոտը լվացվեցի, մգրդվեցի։ Հայերեն մգրդություն բառը լվացում է նշանակում։ Բայց այսօր մգրդություն բառը արդեն օգտագործում են բացառապես միայն ուրեմն հոգևոր լվացման հետ կապված։ Ուրեմն մգրդությունը այդ իմաստով բացառիկ է, որովհետև Աստուծո կողմից հաստատված է։ Նույնը Սուրբ Հաղորդությունը, որ Քրիստոս վերջին ընթրիքին ասաց, այս է իմ մարմինը, այս է իմ արյունը, և տվեց ածը և գինին իբրև խորհուրդ, և դրա համար կարող ենք ասել, որ յոթ խորհուրդների մեջ ոչ թե ավելի կարևոր, բայց հանգուցային խորհուրդները երկուսն էլ՝ մգրդությունը և Սուրբ Հաղորդությունը։ Դրա համար անշուշտ այն է պատճառը, որ բողոքական եկեղեցիները այս երկուսն է, որ ընդունում են իբրև խորհուրդ։ Իրենք ասում են, որ քանի որ տիրոջ կողմից ընդամենը երկու խորհուրդ է հաստատվել, մգրդությունը և Սուրբ Հաղորդությունը, ուրեմն մգրդության և Սուրբ Հաղորդության հետ պետք է կապել խորհուրդ հասկացողությունը, և մյուսները եկեղեցին է, որ ուրեմն ավելացրել է, բայց եկեղեցին լիակադար իշխանություն ուներ ավելացնելու, բայց ոչ մի բանը չի ավելացված առանց Սուրբ Գրքի հիմք ունենալու։ Դրոշմը, յուղովոծումը, Սուրբ Հոգու շնորհները ստանալը, այս ամենը Սուրբ Գրքով հաստատված է։ Ձեռնադրությունը Սուրբ Գրքի մեջ հաստատված է։ Ամուսնության սրբագործումը տիրոջ կողմից, Պողոս Առաքյալի թղթերում հիմնավորված է, աբաշխարությունը հիմնավորված է, ձեռնադրությունը ինչպես հիմնավորված է, օծումը հիվանդած հիմնավորված է։ Պարզապես այս մյուս հինգ խորհուրդների պարագային չկա ուղղակի տիրոջ, ուղղակի միջամտությունը կամ ուղղակի տիրոջ կողմից հաստատումը, բայց սա չի նշանակում, թե մյուս խորհուրդները նվազ կարևոր են։ Բայց անշուշտ իբրև եկեղեցու անդամագրում, իբրև եկեղեցու մեջ մտնելու համար, անդամագրվելու համար, Աստծո ընտանիքի ժառանգորդ դառնալու համար, երկնքի արքայության ժառանգորդ դառնալու համար մգրդությունը նախադրում է։ Չկա քրիստոնեություն, չկա քրիստոնյա, եթե չկա մգրդություն։ Եվ դրա համար մեր ժողովրդի մոտ պետք է այդ հասկացողությունը, առավել ևս երիտասարդների մոտ այդ հասկացողությունը պետք է ամրանա և ամրապնդվի, որ առանց մգրդություն չես կարող լինել քրիստոնյա։ Եվ սխալ են նրանք, ովքեր ասում են, ես հավատք ունեմ, հերիք է, իմ հավատքը հերիք է, ինձ տանը Սուրբ ունեմ, ինձ հերիք է, մգրդությունը զորն է, տերդերական բան է, տերդերների հնարած բան է, այդ մարդիկ նշանակումը ավելարան չեն կարդացել։ Եվ Սուրբ Հաղորդությունը նույնքան կարևոր, չէ՞, որ ուդի իմ մարմինը և խմի իմ արյունը, բաժին պիտի ունենա ինձանից, ասում է։ Եվ սա արեք, մինչև ես վերադառնամ Սուրբ Հաղորդության խորհուրդը, մենք պարզաբար ենք կատարելու ամեն անգամ, որովհետև դրանով սպասում ենք ակնկալում ենք տիրոջ վերադարձի։ Եվ բնականաբար այս երկու խորհուրդները բացառիկ կարևորություն ունեն, բայց մեր եկեղեցին այնպես է արել, նաև որ մնացած խորհուրդներն էլ բնականաբար կապվել են այս խորհուրդների հետ, և ուզենք թե չուզենք, մյուս խորհուրդները նույնքան կարևոր ունեն։ Դրոշմը օրինակ կապված է մգրդության հետ, և այսօր բացարձակապես դրոշմը առանց մգրդության կամ մգրդություն առանց դրոշմի չի կատարվում, երկուսը միասին են կատարվում։ Մգրդությունից և դրոշմից հետո անմիջապես Սուրբ Հաղորդություն է տրվում։ Սուրբ Հաղորդությունը չի կատարվում առանց աբաշխարության, չէ՞, որևիցե մեկը պետք է աբաշխարի, որպեսզի Սուրբ Հաղորդության մոտենա։ Ուրեմն, օծումը հիվանդածը նույնպես միշտ կապված է Սուրբ Հաղորդության հետ նաև,
ամուսնության խորհուրդը, եթե ուզում եք իմանալ, ժամանակին պատերազմի ընթացքում էր կատարվում։ Ընդհանրապես շատ-շատ խորհուրդներ պատերազմի ընթացքում էին կատարվում։ Մկրտություններ ժամանակին Սուրբ Զատկի տոնին էր կատարվում, 6 հանդիսավորությամբ, նախ մկրտություններ կատարվում պատերազմի սկզբին, եւ հետո նորամկրտյալների բազմությամբ մտնում էին եկեղեցին եւ ներում զատկական պատերազմ էին գործում։ Ուրեմն այս իմաստով այդ բացառիկ կարևորություն, այսպես ողնաշարային կարևորություն ունեցող մկրտությունը եւ հասու բարոշությունն են, բայց մյուս խորհուրդներն էլ նվազ կարևոր չեն մարդու փրկագործության համար, այդ աստծո հետ հաղորդության մեջ վերականգնման համար, աստծո հետ հաշտության համար եւ ընդհանրապես մեր կյանքի համար։ Մակարասնա քարտիկ պատասխանեցի, թե ոչ բան ստացմնա։ Իսկ այս նոր նաժանալով ինչ է պարտավոր հավատալու։ Հա։ Շնորներին արժանանալու համար անշուշտ պետք է հավատալ։ Այսինքն ես Քրիստոս ասում է, ով որ հավատա եւ մկրտվի։ Չի ասում մկրտվի հետո հավատա։ Չի էլ ասում միայն հավատա բավարար է։ Ասում է ով որ հավատա եւ մկրտվի։ Ուրեմն մկրտվելու համար նախապայման է դառնում հավատքը։ Բայց հավատքը միայն առանց մկրտության դեռ որևիցե բան չի նշանակում։ Եվ դրա համար լիարժեք մկրտության շնորներին արժանանալու համար։ Եվ լիակատար որևէ խորհրդի շնորհներ արժանանալու շնորհների արժանանալու համար առանձնալի կարևորություն ունի հավատքը։ Չէ, Քրիստոս շատերին էր ասում. «Հավատո՞ւմ ես, որ կարող եմ քեզ այս ամել»։ Հավատում ես, որ կարող եմ քեզ բժշկել։ Եվ Քրիստոս կարող էր նաև առանց հավատքի բժշկել։ Բայց ինչու էր ուզում, նախ եւ առաջ ուզում էր այդ հավատքը, որպեսզի մարդը մասնակցություն ունենա իր բուժման մեջ։ Մարդը մասնակցություն ունենա իր փրկության մեջ։ Այդպես Աստված կարող է մեզ առանց մեր մասնակցության էլ փրկել։ Բայց մեզ այդպեսին չի ստեղծել, մեզ ստեղծել է բանական, ազատ կամքով, ազատ բանականությամբ եւ դրա համար ստեղծել է, որ մենք մասնակցություն ունենանք մեր փրկության մեջ։ Եվ մեր մասնակցությունը հավատքն է։ Պիտի հավատանք այն Աստծուն, որը մարտածավ, մարմնացավ, մեր բոլորի մեղքերի համար խաչ բարձրացավ, հարություն առավ։ Պիտի հավատանք իր բերած փրկությանը, եւ քանի որ հավատում ենք իր բերած այդ փրկությանը, պիտի գնանք մկրտվելու, կատարելու համար դարձյալ իր կամքը։ Որովհետեւ ինքը ասաց, պիտի մկրտվես։ Եվ եթե երբ որ մկրտվում ես, բնականաբար Աստված տալիս է այդ շնորներ ըստ քո հավատքի։ Դրա համար կնկահորը հարցնում է, չէ՞, քահանան. Ինչ ես ուզում այս երեխան, երբ որ նորածինը բերում է։ Ինչ է ուզում երեխան ասում։ Հավատք ու սեր եւ մկրտություն ասում։ Եվ հետո քահանան ինչ է պատասխանում։ Քո հավատքի համաձայն թող քեզ լինի։ Ինչ հավատքի համաձայն որ բերել ես այս երեխային, ուրեմն այդ հավատքի համաձայն է երեխան շնորներ կունենա։ Իսկ այն դեպքում, երբ որ չափը ասի, կարող է ինքը պատասխանել։ Մկրտվող ինքը պատասխանել, ասել, որ ինչ ես ուզում։ Եվ ասի, հավատք ու սեր եւ մկրտություն, մկրտել եւ արտանանալ սրբել մեղքերից, ազատվել դևերից եւ ծառայել Աստծո։ Եվ ասում է, ըստ քո հավատքի թող քեզ լինի։ Եվ հետեւաբար հավատքը անպայման անհրաժեշտություն։ Հիմա մեր իրականության մեջ հաճախ այս հավատքը չկա։ Եվ հաճախ մենք մկրտությունը կատարում ենք իբրև մշակութային կամ իբրև ազգային ծես։ Չէ, քրիստոնեական գնում կենցաղավարությունը մեր մեջ այնպես նստած է, որ նստած է նաև իբրև մշակույթ, ոչ միայն իբրև կրոն, այլ նաև նստած իբրև մշակույթ, և նստած է նաև իբրև ազգային պատկանելության ինչ-որ արհավատճը, չէ՞։ Դրա համար մենք սիրում ենք մկրտությունը երբեմն ոչ թե հավատքից ելնելով, այլ գեղեցիկ արարողություն է, չէ՞։ Գնացինք սիրուն, քահանան մերկացրեց երեխային, լողացրեց, երեխան լացրեց, քահանայի մորուքը քաշեց, այդ ամեն ինչը վիդեոյով նկարեցինք, հասկանում ես։ Հետո սիրուն շորին լացրեցինք, երկաթ մոմ վառեցինք, կարանտում քեֆի սեղան արեցինք եւ այլն, երեք օր հետո մերոնից հանեցինք, այս բոլորը գեղեցիկ մշակույթ է։ Եվ շատերը հավատքի մեջ չեն խորանում, այլ խորանում են այս մշակութային շերտի մեջ։ Մի մասն խորանում է ազգային նկարագրին, հայացավ, չէ՞, հայ դարձավ։ Մինչև հիմա ասում են, մինչև մկրտությունը չգիտեք ինչ ազգ էր, հիմա հայ դարձավ։
Հիմա այս երկուսն էլ կարևոր են, այս երկուսը չենք մենք արամարում, մենք չենք արամարում մկրտության մեջ եղած մշակութային շերտը, եւ չենք արամարում մկրտության մեջ եղած ազգային շերտը, այս ամենը կարևոր է, բայց ոչ հավատքի հաշվին։ Ուրեմն անհրաժեշտ է, որ կնքահայրը, ընտանիքը այդ հավատքը ունենան, որի նվազագույն հավատքը ունենան փրկագործության նկատմամբ, Հիսուսի աստվածության նկատմամբ, եկեղեցու բերած փրկագործության նկատմամբ, ոչ թե պարզապես աստուգոյության նկատմամբ։ Չէ, աստուգոյության նկատմամբ շատեր ունեն հավատք, բայց դա դեռ հավատք չէ։ Մահմեդականներ ունի աստուգոյության նկատմամբ հավատք, որևիցե մեկալ կրոնի դավանողներ ունի, եւ չմգրված եւ եկեղեցի չմտնող անձներ հաճախ ունի այդ աստուգոյության մասին հավատքը։ Դևերներ ունեն, ասում է Առաքյալը, դևերներ են հավատում, այդ որ դևն է կասկածում աստուգոյության։ Մարդը կարող է կասկածում, բայց դևը հաստատ չի կասկածում։ Ուրեմն աստուգոյության հավատքը դեռ հավատք չէ։ Ում ես հավատում, ճանաչել այդ Աստծուն և վստահել այդ Աստծուն և վստահել այդ Աստծո բերած փրկագործությանը և այդ հավատքով անտանագրվել, ոչ թե անմիջականորեն ինչ-որ բան ստանալու համար, այլ ինչ-որ բան տալու համար։ Դրա համար բանի պատարագի ժամանակ էլ ասում ենք, չէ՞, քույսի քո յոթ քեզ բացության ենք, այն ինչ-որ քոնն էր, քեզ ենք վերադարձնում։ Ցանկացած երեխա, որ ծնվում է, իրենն է, և ծնողները այդ հավատքով բերում են եկեղեցի, և կնկահոր նաև միջնորդությամբ հանձնում են, վերադարձնում են եկեղեցուն, ասելով քեզանից ստացանք, քեզ ենք վերադարձնում։ Այդ քո աստվածային շնորհների մեջ մեծացրու այս երեխային, որպեսզի մեծանա, դառնա քրիստոնյա և պատիվ բերի քրիստոնյա համայնքին և Քրիստոսի եկեղեցուն։ Հավատքը նախապայման է մկրտության կամ որևիցե մի խորհուրդ կատարելու համար։ Եթե աբաշխարության խորհրդին չենք հավատում, ինչու պիտի մոտենանք աբաշխարության խորհրդին։ Եթե մեղքերի թողության չենք հավատում, ինչու պիտի մոտենանք։ Եթե մեղք հասկացությանը չենք հավատում, ինչու պիտի մոտենանք։ Այսօր այնքան մարդիկ կան, որ մինչև ագաժները թաթախված են մեղքի մեջ, բայց երբ որ խոսում ես, հետո ուրիշ մեղք եմ գործել, որ որովհետև ինքը մեղքի իր ծռված պատկերացում ունի, ոչ թե ավետարանական, այլ իր հասկացած պատկերացում ունի, իսկ դա բավարար չէ։ Դրա համար որևիցե մի խորհրդի մոտենալու, առավել ևս մկրտության խորհրդի մոտենալու համար, անհրաժեշտ է գիտակցված հավատք, որքան լուսավոր լինի հավատքը, որքան գիտակցված լինի հավատքը, այնքան ենթական ավելի առատ շնորներ կստանա Աստծուց։ Բայց դարձյալ ասում, շնորների հետևից չէ, որ պետք է վազել, այլ պետք է վազել փրկության հետևից։ Մենք մգրվում ենք ոչ թե անպայմանորեն մի բան ստանալ, որ վաղը մահերին զարմացնենք, այլ ստանում ենք, որպեսզի փրկության արժանանանք։ Պատասխանեցի 41-րդ հարցին։